Ես տպավորություն ունեմ, որ մենք ողջ հասարակությամբ դարձել ենք հոգեկան հիվանդներ։ Մեր հոգեվիճակը խախտվել է, որովհետև մենք նորմալ ենք վերաբերվում երևույթների, որոնք ոչ մի պարագայում չի կարելի նորմալ համարել։ Ինչպես կարելի է հանդուրժել ենթադրենք տենց ղեկավարների, ինչպես կարելի է հանդուրժել նման հասարակական կյանքը, ինչպես կարելի է հաշտվել այս նորությունների, այս իրողությունների հետ։ Դուք հենց պատկերացրեք վերջի շրջանի իր լրատվության ակտուալության նյութերը եւ դրանց տևողությունը։ Ասենք ընդամենը 2 ամիս առաջ մեզ համար ծայրագույն ակտուալության խնդիր էր մեր ձորքերի դուրս բերումը քարվաճառից, որի հետ մենք ոչ մի կերպ չենք կարող հաշտվել այդ նկարների հետ, դարպասների հետ եւ այլն։ Հիմա մենք մոռացել ենք այդ դրա մասին, որ մենք քարվաճառում ընդհանրապես վերահսկողություն չունենք։ Հետո մի հատ զինված Բախում Հադրութի շրջանում տասնյակ նոր գերեվարված զինվորներ, հիմա դրա մասին ընդհանրապես ոչ մեկ ոչ էլ խոսում է, որ այս մարդը շատ սովորական երևույթ է, որ մի 60 մարդ հայտնվել է գերության մեջ եւ ադրբեջանական կողմը պաշտոնապես հայտնել է, որ նրանց երբին չի վերադարձնելու, որովհետեւ նրանց գերիներ չի համարում եւ գործընթացը տեղ ունեցել։ Ու ոչ ոք չի մտածում ասի հարգելի իշխանավորներ, եթե դուք գերիների փոխանակման գործընթացի հետ կապ ունեք առհասարակ, ու մինչև հիմա հայտարել եք, որ այդ փոխանակումը պետք է լինի բոլորը բոլորի դիմաց, ո՞նց է եղել, որ փոխանցված մեր կողմի վերջին ադրբեջանցուն տալուց հետո, վերջին, մենք ստացել ենք, հայրենիք ենք ընդունել ընդամենը 5 գերում, մյուս 200-ից ավել գերիները, որոնց թիվը դուք նույնիսկ չեք ասում մեզ։ Ու մենք դա համարում ենք նորմալ երևույթ, կարող ենք հիմա իրար այդ հանգիստ զրուցել, մյուս աշխատանքային այց ունեն, ազգային ժողովի նիստը լինի, կառավարությունում քննարկում լինի տաքսիների գործունեության կազմակերպման, իսկ եռաբերում հուղարկավորություն։ Ես դա չեմ պատկերացնում։ Իմ կարծիքով մենք բոլորս այդ ծանր աղետից հետո հոգեկան ստրես ենք ապրում եւ դարձել ենք ոչ սովորական մարդիկ։ Ինչ եք ապրում հա 20-ին, ինչ կոչում եք 20-ի հետ կապված։ Ես խնդրում եմ ուղղակի մեր բոլոր այն քաղաքացիներին, որոնք 2018 թվականի ապրիլի 23-ին եղել են Հանրապետության հրապարակում, դա թվականի ապրիլի 23-ին, իմ ունեցած տեղեկություններով դա եղել է Հայաստանի ամենաբազմամարդ հանրահավաքը։ Թող թողնեն իրենց բոլոր գործերը, թող հետաձգեն բոլոր պայմանավորվածությունները, ու յուրաքանչյուրը գա կանգնի այնտեղ, որտեղ որ ինք եղել է 2018 թվականի ապրիլի 23-ին։ Ցավոք սրտի նրանց մեջ կարող է շատ են եղել մարդիկ, որոնք զոհվել են այս պատերազմում, նրանց բոլորի հարազատները, օրեղբայրները, քերիները, օրեղբոր տղաները, քերու տղաները, հորքուրի տղաները, փեսաները, աներձակները, բաջանաղները, քավորները, սանիկները, իրանք պիտի գան իմ կարծիքով ու պատասխան պահանջեն այն մարդուց, ոսում եմ մարդու մասին, չկա իշխանություն Հայաստանում, կա մեկ մարդ, որը պատասխանատու է, որը մեղավոր է այս ստեղծված իրավիճակի համար։ Եվ նրանք պետք է բոլորս հասարակություն, ես իրադարձություններին չեմ մասնակցել, ոչ միայն այն պատճառով, որ ֆիզիկապես Հայաստանում չեմ գտնվել, այլ որ ես հասկացել եմ, թե սա ինչ աղետի կարող է տանի մեր երկրին։ Եվ եթե ես ամսի 25-ին գնալու եմ հանրահավաք, ապա նրանք պետք է ինձ տեղ չտան, որպեսզի ես այնտեղ կանգնեմ, այնքան շատ պիտի իրանք այնտեղ լինեն, որովհետև դա իմ տեղը չի գնալ եւ այնտեղ իրենց սխալը ուղղելու։ Իրենք են դեր ներել մեզ Նիկոլ Փաշինյանին։ Մենք հիմա իրենց նվերը նվերից ենք փորձում ազատվել, չէ՞ երտավոր։ Եվ դա նաև Նիկոլ Փաշինյանի մեծ ցանկությունն է, որովհետև նա ազգային ժողովում կատարել է իհարկե նրա բոլոր հայտարարությունների գերակշռ մասն են, անտրամաբանական, անօրինական, հակասահմանադրական, բայց նա ազգային ժողովում հայտարել է, որ իրեն պետք է դատի ժողովուրդը, չինքն ոչ թե իրեն պետք է ոնց որ մնացած բոլոր քաղաքացիներին դատի դատարանը։ Դա խազը պետք է մեղադրեն հերապարակում այդ բարբարոսների պես գորա դատել,
կախել, հետաքրիր, որ ասեն կախել, որթազեր ծանենք, ինչ ասեն։ Եթե դա իր մեծ ցանկությունն է։ Բարբարոսի։ Ես նաև իր կողմնակիցներին եմ կարծում, որ պետք է գան եւ իրա մեծ ցանկությունը իրագործեն։ Գնան ու իրան դատեն։ Եվ ինքը պետք է կարծում եմ, որ համարձակություն ունենա իջնի առանց թիկնազորի, առանց որևէ մեկի ուղեկցության, ինչպես որ դա եղել է 2014 թվականին, իջնի մտնի այդ հասարակության մեջ։ Մեր հասարակությունը իր մեծամասնությունը ուղերներում ապրող մարդը կարծում է այդպիսի համարձակություն քիզախում ունենա։ Դա է դրամաբանական լուծումի կարծիքով։ Օրինակ ես նախորդ Հակառակ դեպքում ինչ է ստացվում։ Նախորդ անգամ ես այցելել եմ, օրինակ, որ նա պետք է համարձակություն ունենա եւ որոշում կայացնի իր նստավայրը տեղափոխի Շուշի քաղաք։ Ահա։ Եթե Հայաստանի նախագահը, եթե Հայաստանի մեկը Արցախ չի այցելել, ինքը ասել Արցախը Հայաստան է եւ վերջ։ Հիմա եկար քո շնորհիվ ճակերտավոր թողեցին 2000 քառակուսիմետր։ Միա գնա տես ինչ կա այդտեղ։ Քաղաքական գործիչները որպես կանոն նորմալ, ես ինչ եմ ասում, որ մեր մոտ ամեն ինչ խառնվել է։ Քաղաքական գործիչները իրենց քաղաքական հայտարարությունների համար քաղաքական պատասխանատվություն են կրում։ Հիմա եթե դու ասում ես, որ Արցախը Հայաստանի եւ վերջ, եւ Արցախը չկա, դու ո՞նց ես մտածում, որ պետք է շարունակես պաշտոնավել։ Հələ հիշեք Դավիթ Տոնոյանի հայտնի արտահայտությունը նոր պատերազմ, նոր տարածքներ։ Նախ դա ասեմ, ինչքան որ ես հիշում եմ, հիշողությունը չի դավաճանում, Դավիթ Տոնոյանը այդ հայտարարությունը համարձակություն չէր ունեցել անել որևէ պաշտոնական հանդիպման ժամանակ։ Դա չէր արել Պենտագոնում, դա չէր արել ԱՄՆ պաշտպանության նախարարը։ Դա էր Նյու Յորքում Սուրբ Վարդան եկեղեցում հայ համայնքի ներկայացուցիչների հետ հանդիպման ժամանակ։ Այսինքն այս լրիվ հայկական ոչ պաշտոնական միջավայրում, բայց խոսքի մեջ ասել էր, որ նոր պատերազմ, նոր տարածքներ։ Ես հիշում եմ, որ այդ հայտարարությունից հետո Դավիթ Տոնոյանի հեղինակությունը բավականին բարձրացել էր։ Ամենտեղ հղումներ էին անում դրա այդ թեզին, ասում էին, որ ինչքան ուժեղ նախարար ունենք մենք, ինչ հրաշալի մտքեր, ռազմավարությունը փոխում է, որ մենք էլ չենք պաշտպանվելու մենք նաև։ Նիկոլ Փաշինյանը անհանգստանալով Դավիթ Տոնոյանի հեղինակության որոշակի աճով հայտարարություն արեց ինքը, որ ինքն է ասել Դավիթ Տոնոյանին, որ ինքը նման հայտարարություն անի։ Ու եթե Դավիթ Տոնոյանը նման բան չասեր, ինքն իրան պաշտոնից կհեռացնի։ Այսինքն Էրիկ ջի, որ ինքն է ասել, որ դա ասի։ Ու եթե հանկարծ չասեր, դուք իմացեք, որ ես մի մարդ եմ, իրան նաև կարամ աշխատել։ Այդ մարդը, որ հիմա դուք ուզում եք հարգել եւ այլն, նրան ես եթե ուզում աշխատանքից կանեմ, դա հիշեք։ Այսինքն Դավիթ Տոնոյանի քաղաքական հայտարարությունը ինքը վերցրեց որպես իր քաղաքական հայտարարություն։ Պարզվում որ ըստ հաստորեն հրապարակում եղած հայտարարությունների Դավիթ Տոնոյանը դա հայտարարել է վարչապետի հանձնարարությամբ։ Հիմա եթե նոր պատերազմ եղել, մենք կորցել ենք տարածքներ, ու վարչապետ հիմա պիտի քննարկի տաքսիների գործունեության կազմակերպման կամ տեխնիկական ստուգատեսի կտրոնները մեքենաների դիմապակիներին փակցնելու հարցը։ Դե խեղկատակության խելագարության բանը։ Տեսեք, ես հարց ուզում եի ձեզ ուղղել դեսպան Նիդերլանդներում դեսպան Բալայան հայտարարություն է արել, որ այո, հանդիպումներից մեկի ժամանակ ճիշտ են վարվում, հա, արահոտքը եվրոպական կառույցները, որ սանկցիաներ են կիրառում Ռուսաստանի դաշնության նկատմամբ կապված նավալներ, կապված է դատավարությաններ կապված։ Աբսուրդային ինչ-որ մի բան թվում է, թե արելու տեսեք Հայաստան, Ռուսաստան այս ամենից հետո, Ռուսաստանը եկավ այն ամենը այդ պահին կանգնեցրեց եւ այլն եւ այլն, դասեր չեն քաղում։ Երկու տարի իրենց այդ պահվածքը Ռուսաստանի դաշնության նկատմամբ ինչ-որ իմաստով նաեւ վերեց հասցրեց նրան։ Այս հայտարարություններով ի՞նչ եմ ուզում ասել։ Ես վստահ եմ, որ այս հայտարարություններն էլ են պայմանավորված էլ այսպես Նիկոլի պահանջով կամ պարտադրակով, նորից այսքան կորստից, կոտորածից, ջարդից հետո էլի ինչ խաղերի մեջ են։ Ես անկեղծ ասած դեսպան Բալայանը հասկանում եմ, թե ինչ բան, ինչ թեմա է Ռուսաստանի դաշնության համար, հա, պաշտպանում է փաստորեն, դե մեր դեսպանատունը, մեր իշխանության ներկայացուցիչներն են, չէ՞, նշել իշխանության հայտարարությունն է դա, եւ իրենք ասում են նորմալ է դա։ Անկեղծ ասած ես ինքս ցանո չեմ դեսպան Բալայանի հայտարարությանը, բայց դրա հետ կապված մամուլի որոշ հրապարակներն եմ ցանոթ եւ ոնց որ հասկացա նաեւ երկվել է, որ նա հակառուսական շեշտադրում է ունեցել
իր հայտարարության մեջ, բայց դա չի խոսում առհասարակ հայ-ռուսական հարաբերությունների աղետալի վիճակի մասին, որի արդյոք մենք կանգնեցրել են այս իշխանությունները։ Այսինքն, եթե մենք հայ-ռուսական հարաբերություններում որևէ խնդիր ունենք, ապա դա հաստատ Նիդերլանդերում դեսպանի ձևակերպման հետ չի։ Դե մեկը դրա հետ կարող ենք ասել կապվածում, իսկ արդարացիան նախարարը շարունակում է ռուսական։ Մենք այնպիսի խաղեր ենք ցույց տալիս։ Բայց դա եթե անգամ էլ էս փոքր անշուլ է թվում էս ամենի փորին, բայց դա շարունակական է, նշանակում է իրենք ցույց են տալիս, որ տեսեք, մենք այնուամենայնիվ այդ ճանապարհը էսպես շարունակում ենք, կամ զուգահեռ, կամ չգիտեմ անով։ Հակառուսականության շեշտադրումները Հայաստանի արտաքին քաղաքականության մեջ, կոնկրետ դրսևորումները, որոնք նաև ռուսական կողմից են արձանագրվել եւ բարձրաձայն վերահսկվել, դրանք այլևս ցավոք սրտի անհաշվելի են եւ ցավն էլ կայանում է դրանով, որ այդ քաղաքականությունը կապ չունի այլ աշխարհաքաղաքական շեշտադրումների հետ։ Ասենք օրինակ, որ Վրաստանում հակառուսական հայտարարություններ են անում քաղաքական գործիչները, կամ Լեհաստանում իմ ծառայության երկրում ակնհայտ հակառուսական դրամատրություններ կան իշխանության բոլոր օղակներում, երկրի նախագահի մակարդակով, վարչապետի մակարդակով, նախարարների մակարդակով, այլ դեսպաններ արտաքսել երկրից, այսինքն դա իրենց առօրյանը հակառուսական շեշտադրումն է, բայց այդ պետությունը գիտի թե ինչի համար է նման քաղաքական ուղենիշ ընտրել եւ ինչի այդպիսի քաղաքականություն վարում։ Մեզ մոտ այնպես չի, որ եթե հակառուսական դրամատրություններ կան մեր կամ սխալ քաղաքականություն ավարը, ուրեմն դա արվում է պրո եվրոպական կամ պրո ամերիկյան ուղղության համար։ Ավելի վատ վիճակ հայ-ամերիկյան հարաբերություններում, քան եղել է Նիկոլ Փաշինյանի պաշտոնավարման շրջանում, երբևէ չի եղել։ Եթե չեմ ասում, օրակարգի առհասարակ բացակայություն, ամենացածր մակարդակի շփումը դա չի մտածել էլի, որ այդտեղ զախողել է արևմուտքի հետ, ամերիկայի հետ, չգիտեմ ինչը, Եվրամիության հետ։ Այո, 2017 թվականի Սերժ Սարգսյանի ներկայությամբ Բրյուսելում ստորագրվեց ՍԵՊԱ-ի հայտնի համաձայնագիր, պատրաստի համաձայնագիր, միակ երկիրն է ԵԱՏՄ անդամ Հայաստանը, որ Եվրամիության հետ ունի հարաբերակցությունների նման իրավապայմանագրային ռեժիմ։ 2.5 տարվա ընթացքում որևէ քայլ չի իրագործվել արդեն իսկ կնքված համաձայնագրի դրույթները կյանքի կոչելու համար։ Ապաշնոր, ապիկա, հարաբերակցություններով են միջացվել։ Ավան։ Մեր պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը պատերազմից հետո հայտարարել է, որ պատերազմի ժամանակաշրջանում մենք մեր զինված ուժերը գործել են մարտական գործողություններ են վարել։ Զինամթերքի մատակարարման տոտալ շրջափակման պարագայ։ Ես զարմանում եմ, ասենք, բայց պաշտպանության նախարարի գործը էլ որը պիտի եղած լիներ մինչև պատերազմը, քան այն, որ ինքը հարևան երկրների հետ ձեռք բերած լիներ պայմանավորվածություններ հստակ եւ վերջնական, որ ցանկացած իրադարձության զարգացման պարագայում մեր երկիրը պիտի ունենա զինամթերքի, զինտեխնիկայի անխափան մատակարարում։ Ինչը նախկինում ըստ որում եղել է, այնպես չէ որ նոր պիտի ըմանան։ Բա դուք եղածը փչացրել եք գլուխները, դե՞ գոհ։ Բայց ո՞րն էր քո խնդիրը որպես պաշտպանության նախարար։ Բայց ո՞րն է եղել քո արտաքին գործերի նախարարի խնդիրը։ Բա որ դուք անվտանգության խորհրդի նիստեր եք հրավիրում, ինչի՞ց եք խոսում։ Բա որ խոսում եք ձեր հետագա գործողությունները ինչին են վերաբերում։ Պաշտպանության բանակի մեր բանակի պաշտպանության բանակի չէ, զինված ուժերի գլխավոր շտաբի պետը Օնիկ Գասպարյանը հայտնել է, որ վարչապետի հետ մասնավոր հանդիպման ժամանակ առանձին, անվտանգության խորհրդի նիստում առանձին տեղեկացրել է, ներկայացրել է զեկույց ռազմաքաղաքական իրադրության փոփոխության մասին մեր տարածաշրջանում, և հայտնել, որ Արցախի պաշտպանության բանակը և Հայաստանի զինված ուժերը չեն կարող դիմակայել պատերազմին, և քաղաքական ղեկավարության առջև խնդիր է դրել, արդեն դա իր իրավասություններից դուրս է, քաղաքական իշխանության առջև խնդիր է դրել միջոցներ ձեռնարկել, որպեսզի որևէ պարագայում մարտական գործողություններ չսկսեն, որովհետև դրանք մեզ համար կլինեն աղետալի, այսինքն նա, ով որ պետք է կռվի
Հայտնում եմ, որ նոր իրողությունների պայմաններում, նոր հաշվեկշռի փոփոխության պարագայում մենք դարձել ենք խոցելի։ Եվ ինչ է հաջորդում դրան, քաղաքական իշխանությունների կողմից գործողություն, հուլիսի արկածախնդրությունը Տավուշի սահմանին։ Ու ճիշտ հակառակը։ Ու հերոսական եզրահանգումներով մարտական խաչ 70 շքանշանի պարգևատրումներով ազգային հերոսի պարգևատրումով որ ոչ է զինվորական իմացավ ինչ ենք դարը ազգային հերոս ոչ մենք իմացանք ինչ հերոսություն էր արևոտում բայց միայն թե Facebook-յան են գրառման համար որ առաջին անգամ զինվորականը որը իր կենթանության օրոք ստանում է ազգային հերոսի կոչում դա հանձնում է նորին գերազանցություն օվկիանոսների տիրականը Մենակ այդ դերասանության համար արկածախնդրություն եւ սարդարապատում հայտնի հերոսական պատերազմը հաղթած արդեն, այնպես երևակայական առաջնորդի ելույթ այն ժամանակ, երբ որ դրանից ուղիղ մի ամիս առաջ զինված ուժերի գլխավոր շտաբի պետ իրանացավ, որ մենք գտնվում ենք ամենախոցելի վիճակում եւ ամեն ինչ պետք է անել հնարավոր ռազմական գործողություններից խուսափելու համար Կյանքը ցույց տվեց, որ պատերազմը ով կանգնացրեց։ Պատերազմը կանգնացրել է Ռուսաստանը։ Որովհետև եթե նոյեմբերի 9-ին պատերազմը չկաններ, ակնհայտ էր, որ նոյեմբերի 10-ին Ստեփանակերտը կլիներ։ Արայք Հարությունյանը ուղաթիռով Ստեփանակերտից տեղափոխվել էր Բաքու, չփախնել։ Ոնտեղից նստածնելու էին քսախցիկների առաջ, որ ինքը ուղերձով դիմի Արցախի ժողովրդին։ Չեմ պատմում, շատ փխրելու էր դրա համար։ Բայց ակնհայտ է, որ Ադրբեջանը տոտալ վերահսկողություն էր հաստատելու Արցախի տարածքի նկատմամբ։ Այդ դեպքում ռուսական խաղաղապահներ չէին լինելու Արցախում։ Իսկ ռուսական խաղաղապահներ բոլոր դեպքերում պետք է լինեին Արցախում, դա Ռուսաստանի շատ շուտվա ցանկություններ եւ դա կլներ միայն այն դեպքում, եթե նոյեմբերի 9-ին պատերազմը կանգներ եւ նոյեմբերի 9-ին պատերազմը կանգնեցվել է Ռուսաստանի կողմից։ Եվ դա է պատճառը, որ այսօր մենք Արցախի նկատմամբ առհասարակ վերահսկողություն չունենք, Արցախը այլևս հայկական չի։ Արցախի գերակշիռ մասը մեր իշխանությունները հանձնել են ադրբեջանցիներին, մյուս փոքրիկ մասը Վայոց ձորի տարածքից փոքր աշխարհագրական տարածք ռուսները կարողացել են թրկել իրենց աշխարհակաղակական խնդիրները լուծելու համար եւ փառք Աստծո, որ իրենք ունեցել են նման աշխարհակաղակական խնդիր։ Շատ լավ, 20-ի հետ կապված երկու խոսք նորից, հա։ Ես նորից եմ խնդրում, որպեսզի մարդիկ ուշ գտնեն իր մեջ, հաղթահարեն իրենց մեջ իրենց այս հոգեկան ծանր լարվածությունը, համընդհանուր շեղումը եւ վերադառնան իրական, իրավական հարթություն։ Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը պատկանում է ժողովրդին։ Հայաստանի Հանրապետությունում չպետք է լինի պատմության ընթացքում թեկուզ մեկ իշխանավոր, որի կանքը, որի ցանկությունները, որի ազդեցությունը ժողովրդի վրա լինի ավելի մեծ, քան հակառակը։